ինքը ասում էր, մենք փայլուն երկիր ունենք, փայլուն ժողովուրդ ունենք, կիրթ եւ այլ եւ այլ։ Հետո 7 տարի անց ասում է, չէ, ունենք անգրագետ ժողովուրդ, ձեր աղքատությունը ձեր գլխում է, ունենք փնթի, վախկոտ եւ այլ եւ այլ։ Ինքը ինչ որ ձևի պիտի չէ արդարացնի ձախողումները։ Հիմա մեղքը գցում է ժողովրդի վրա։ Ասում է, ես չէ։ Ասում է, ինձ ուղղակի վատ ժողովուրդ է փայ ընկել։ Մեղավորը ես չեմ։ Իրականում գործարանային դեֆեկտ ունեցող ղեկավարն է։ Փաստը սա է։ Ես այս երկիրը ղեկավարել եմ 98-2008 թվականների։ Փայլուն ժողովուրդ, աշխատող, աշխատասեր, եւ դա եղել է մեր մրցակցային առավելությունը։ Ոչ մեր աշխարհագրությունն է, ոչ բնական պաշարներն է։ Մեր մրցակցային առավելությունը եղել է մեր վերաբերմունքը մեր ժողովրդի նկատմամբ որպես ինձ լավ մասնագիտական բիզնեսի հմտություններ, ճարպիկություն, սա որպես որակ էր։ Կրկնել մեր մրցակցային առավելությունը եղել է մեր ժողովրդի որակն է։ Հիմա այս մարդիկ ասում են մեր ժողովրդի որակը։ Ուղղակի շշմում է։ Ինչ ես այս ժողովրդի գլխին կապ։ Ինչ եք ուզում այս ժողովրդից։